Ինչ գծախը կոր։ Ջանք։ Ասեցի կլավ է քնենք մեր դղային։ 20 դոլար։ Կամ։ Նայն մեկը, նայն օրը ասեցի դարը։ Ասի որուն հեծիկներ։ Իմս։ Հա։ Փամը ծախեցիր սոֆա։ Նո։ Մեծ սայն փաներ տերերը։ Որտե՞ղ։ Դեմ սայն չես տեր ազորը։ Այս ադուս կզանգնեմ։ Well, Ինչ գծախը կոր։ Ջանք։ Ասեցի կլավ է քնենք մեր դղային։ 20 դոլար։ Կամ։ Նայն մեկը, նայն օրը ասեցի դարը։ Ասի որուն հեծիկներ։ Իմս։ Հա։ Համը ծախեցիր սոֆա։ Նո։ Մեծ սայն փաներ տերեր է։ Որտե՞ղ։ Դեմ սայն չես տեր ազորը։ Այս ադուս կզանգնեմ։ Well. Yeah. Yeah. Բավ սայն մոգից։